Այս ընտրություններին կարող եմ ձեզ արդեն իսկ տեղյակ պահել, որ մոնիտորինգի եւ վերահսկողության մի շարք գործիքներ ենք մենք կիրառելու։ Սա ինչի համար եմ ասում, որովհետեւ քարոզարշավի եւ ընդհանրապես ընտրական գործընթացների ֆինանսական թափանցիկության եւ ֆինանսավորման օրինականության գործընթացը ավելի պատշաճ եւ ժամանակակից գործիքակազմերի կիրառմամբ իրականացնելու նպատակով Կենտրոնական ընտրական հանձնաժողովը միջազգային գործընկերների հետ համագործակցությամբ մոնիտորինգային ծրագրեր է կիրառելու, որոնք հնարավորություն կտան մեզ, ասենք, համացանցում տեղի ունեցող գործընթաց քարոզչությունը ավելի փաստարկված եւ հնարավորինս ընդգրկուն ծավալներով դիտարկել, մոնիտորինգի ենթարկել, որը այս տվյալները բնականաբար մեր վերահսկիչ վերստուգիչ ծառայության այդ ծառայությունն է ընտրություններին մասնակցող կուսակցությունների քարոզչության ֆինանսական վերահսկողությունը իրականացնում։ ՎՎЦ-ի համար, մենք կարճ ՎՎЦ ենք ասում, կրճատ, ՎՎЦ-ի համար շատ, այսպես ասենք, արդյունավետ տվյալներ այդպիսով իրենց տրամադրության տակ կունենան։